Աչքի Վստահաբար արդեն տեսել եք, որ են իրենց հաղթանակի մասին հեքիաթներ պատմող ու ենթադրաբար մի քանի 100 միլիոն դոլարի ընտրակաշառք բաժանած Ուժեղ Հայաստան կոչվող փոքրիկ խմբակի անդամներն ու պարագլուխները արդեն սկսել են պատմել այն մասին, որ իրենք դե մանդատները վերցնում են, որ էսպես, որ այնպես, մի խոսքով հերթական անգամ սուտը փչեցին մարդկանց աչքերին, իրենց էլեկտորատին խաբեցին սին հաղթանակի մասին ինչ որ անհասկանալի պատումներով։ Հիմա խելոք մանդատները վերցնելու են ու գալու են ազգային ժողովում, փոքրիկ խմբակ են լինելու, բայց այստեղ մի հետաքրքիր հանգամանք կա, այդ փոքրիկ խմբակի փոքրիկ անձնակազմում մի հոգի կա Էդգար Ղազարյան անուն ազգանունով մարդ, որը եթերով կամեցել է հայ սակրավորների մահը։ Ու եթե փոքրիկ խմբակը գոնե փոքր-ինչ արժանապատվություն ունի,